Park hora, bortun, sur bortun. Amen. Ժամանակ առ ժամանակ սիրելի քույրեր եւ եղբայրներ, ինչպես այդ աղոթքիս համար ասեցի, հա, մենք կարիք ունենք այնպիսի բաների հիշեցման, կրկնման, որ մենք գիտենք, միշտ իմացել ենք, բայց սատանայի թույնը, այդ օձի թույնը այնքան է շատ հաճախ մթագնում մեր ներսը, մեր միտքը, որ մենք մոռանում ենք հասարակ բաներ, տրիվիալ բաներ, Աստծո խոսքից այնպիսի բաներ, որ միշտ լսել ենք, միշտ կարդացել ենք, միշտ քարոզվել ա մեզ։ Մենք հաճախ մոռանում ենք, ինչ ենք մենք հավաքվել այստեղ, մենք հաճախ մոռանում ենք, ինչ ենք մենք գնում եկեղեցի, երևի լսած կլինեք, որ մարդիկ ասում են, գնանք պատարակ լսենք, չէ՞, բայց այդտեղ լսելու բան չկա, մենք պետք ա գնանք պատարակին, մասնակցենք և ընդունենք տիրոջ այդտեղ պատարակի ժամանակ ասում է Քրիստոս ի մեջ մեր հայտնվեցավ, չէ՞, Քրիստոսը մեր մեջ հայտնվեցավ, և մենք որպես քրիստոնյաներ գնում ենք, որպեսի հաղորդվենք, հաղորդակցվենք Քրիստոսին, հայտնված Քրիստոսին, հաճախ մենք էլ գալիս ենք այստեղ, մենք երգում ենք ուղղակի երգելու համար, խոսում ենք ուղղակի խոսալու համար, բայց սա նրանից է, որ մենք շատ հաճախ մոռանում ենք մեր նպատակը, ոնց որ ենթադրենք, մենք նստում ենք, գնում ենք, ուզում ենք գնանք, հասնենք ինչ-որ մի, ենթադրենք Կիև կամ Փարիզ, ես Կիև հաճախ եմ գնում, դրա համար Կիևը ասեցի, գնում ենք, որպեսզի նստենք ինքնաթիռ և հասնենք Կիև, չէ՞, բայց իմ նպատակը այլոպոր գնալը կամ ինքնաթիռը նստել չի, պարզ է, եթե ես ինքնաթիռ չնստեմ, Կիև չեմ հասնի, սա պարզ է, այսինքն սա կարևոր է, բայց սա իմ նպատակը չի, եթե ես նստեմ ինքնաթիռ, ինքնաթիռը պտտվի, հետո հետ վերադառնա Երևան, ես իմ նպատակին հասած չեմ լինի, չէ՞, բայց քանի որ առանց ինքնաթիռ նստելու ես Կիև չեմ հասնի, կարծես մի պահ իմ նպատակը դառնում է ինքնաթիռ նստելը, չնայած իմ նպատակը Կիև հասնելն էր, ահա այսպես էլ շատ հաճախ մենք աստվածային խոսքը անում ենք առանց հիշելու նպատակը, ուղղակի անում ենք անելու համար, չնայած առանց դրա մենք մեր նպատակի չենք հասնի, բայց մեզ կարևոր է, որպեսզի մենք հիշենք մեր նպատակը։ Վերջերս կարդում էի Մաթեոսի ավետարանը, այն հատվածը, որ Հիսուսին բռնում են, հետո Պետրոսը գնում է Հիսուսի հետևից, ասում է մտավ ներս, նստեց և որպեսի տեսնի, թե ինչ պիտի լինի։ Շատ հաճախ ես ինքս լսել եմ քարոզներ Պետրոսի մասին կամ կարդացել եմ գրքեր, որ Պետրոսը վախեցավ, երբ որ այդ աղախինը խոսեց, Պետրոսը վախկոտ էր մինչև Քրիստոսի, մինչև ապաշխարելը, Քրիստոսին ճանաչելը և այլն, սակայն Աստծո խոսքը մեզ չի ասում, որ Պետրոսը վախկոտ էր, ընդհակառակը, եթե մենք հիշենք ավետարանը, ամենահամարձակը Պետրոսն էր իրենց մեջից, հենց մենակ այդ փաստը, որ Պետրոսը, բոլոր աշակերտները թողել փախել էին, Պետրոսը Հիսուսին հետևում էր, ցույց է տալիս, որ ինքը վախկոտի մեկը չէր, եթե հիշեք ծովի ալիքների վրա միայն Պետրոսը համարձակվեց իշնի և քայլի, չէ՞, և այսպեսի լիքը դեպքեր, թուրը վերցրեց, ականջը կտրեց, շնորհակալություն, այո, բոլորը փախտում էին, ինքը միակը պայքարեց, այսինքն Պետրոսը ավետարանը ցույց է տալիս, որ Պետրոսը վախկոտ չէր, բայց ինչպես եղավ, որ ես մարդ և պարզ է, որ մի ստից աղախնից ինքը չէր վախենա, ուղղակի կարծես Աստված ինձ սովորացներ, որ Պետրոսը շեղվել էր իր նպատակից, նստել էր դենա ինչ է լինելու, կարծես թատրոն էր եկել, դրա համար քանի որ ինքը նպատակը դենա ինչ է լինելու, մեկ եկել է, իրան խանգարում է իր նպատակից, ասում է դու գալի, ասում է չէ, չէ, ես չեմ ճանաչում, որ վերջ իր նպատակին հասնի, դենա վերջը ինչ է լինելու, էլի, և այսպես նպատակից, այս նպատը շեղվելով նպատակից երեք անգամ Հիսուսին ուրացավ, և մենք այս պատմությունը գրվել է, որպեսզի մենք էլ տեսնենք և հանկարծ շեղվենք մեր նպատակից, ահա, այսքան բանից հետո ուզում եմ մեկ հարց տամ, որ մենք մեր մտքերում մտածենք, ինչ ենք մենք պահում Աստծո պատվիրանները, ինչ է Աստված մեզ պատվիրաններ տվել, ի՞նչն է դրա նպատակը, զուտ պատվիրանները պահել, թե ուրիշ նպատակ էլ կա, որպեսզի ես հարցին պատասխանենք, հիշենք Հիսուսը ում էր, ումից էր դժգոհ, ում հետ էր խիստ խոսում և ում էր օգնում և աշխատում փրկի, հիշենք, որ մաքսավորները, անառակները,
խիստ մեղավոր մարդիկ գալիս էին Հիսուսի մոտ եւ ինքը իրancs հետ խիստ չէր խոսում։ Հիվանդները, դիվահարները, Հիսուսը շատ մեղմեր խոսում, ուզում էր օգնել, ուզում էր փրկել, ուզում էր օգտակար լինել։ Ինքը խիստ շատ խիստ էր խոսում հարիսեցիների հետ, տպիրների հետ։ Չէ՞, շատ փոփիտ էր խոսում։ Հասանք այն մարդկային, որոնք պատվիրանները պահում էին։ Հարիսեցիները շատ ընտիր էին պահում պատվիրանները։ Մեզնից լավ հավատացեք։ Ուղղակի իրանք էլ էին շեղվել իրանց նպատակից։ Իրանց նպատակը պատվիրանը պահելն էր, որպեսզի բան դառնան ժողովրդի աչքին։ Սուրբ Երևան, Գովեն, հա, այսինքն կեղծավոր մի հատ վիճակ էր, իրանք պատվիրանները պահում էին իրանց կեղծավորությունը սնուցելու համար։ Եվ շատ հաճախ մենք ինքներս որպես քրիստոնյաներ դառնում ենք փարիսեցի, դառնում ենք դպիր, եւ մենք ուզում ենք հասարակության առջև, տվյալ դեպքում քրիստոնյա հասարակության առջև մենք գովվենք, եւ սա է դառնում մեր նպատակը։ Մինչդեռ սա չպտնի մեր նպատակը, եւ կեղծավորությունը որքանով որ մենք ներգրավված ենք լինում այս բաների մեջ, ավելի ու ավելի սկսում է ուտել մեր սիրտը։ Դրա համար սիրելիներ, ուզում ենք այսօր հիշենք մի շատ կարևոր մի բան, որ Հիսուսը ասեց Երանի սրտով մաքուրներին, որովհետև նրանք պիտի տեսնեն Աստծուն։ Պատվիրանների բուն նպատակը, վերջնակետը, չգիտեմ, սահմանը մաքուր սիրտն է։ Մենք պետք է մաքուր սիրտ ձեռք բերենք։ Սա է նպատակը, ոչ թե պատվիրանների ինքնանպատակին, Աստված տվելա, որպեսզի մենք ուրեմն ուղղակի պահենք, այլ Աստված ուզում է, որ մենք մաքուր սիրտ ստանանք, որովհետև միայն մաքուր սիրտի դեպքում մենք կարող ենք Աստծուն տեսնել։ Այդ որ ասեցիր, սիրելի քույր, երկնքի արքայություն մտնենք, եթե մենք մտնենք երկնքի արքայություն, Աստված այնտեղ չլինի։ Մեզ պետք է տենց երկնքի արքայություն։ Իհարկե ոչ, կոմունիստներն էին ուզում տենց երկնքի արքայություն սարքել, եւ ցանկացած գաղափարախոսություն, որը քրիստոնեությանը դեմ է, ցանկացած գաղափարախոսություն ուզում է երկնքի արքայություն սարքի, բայց երկրի վրա, առանց Աստծո, չէ՞։ Սա կոմունիզմն էր, հումանիզմն էր, չնայած կոմունիզմներն ու հումանիզմները ընդամենը համակենտրոնացման ճամբարներ են սարքում ի վերջո, որտեղ ուրիշ ձև չկա, բայց ամեն դեպքում սկզբնական գաղափարը սա է։ Ուրեմն մեր նպատակը մաքուր սիրտ, ուրեմն ունենալն է, սա էլ դեռ մեր նպատակը չի, սա ընդամենը դուր կբացի, որպեսզի մենք տեսնենք Աստծուն։ Կամ մտնենք երկնքի արքայություն, կամ վայելենք Աստծո ներկայությունը, ոնց ուզում եք ասեք, կարևորը բառերը չեն, կարևորը մեր նպատակն է, որ մենք Աստծո հետ հավիտենական ժամանակ անցկացնենք, արդեն այստեղից սկսած։ Եբրայցիների թղթում Սուրբ Պողոս առաքյալը ասում է 12-րդ գլխի 14-րդ համարում. «Խաղաղության հետևեք բոլոր մարդկանց հետ և սրբության, առանց որի ոչ ոք չի տեսնելու Տիրոջը»։ Առանց սրբության ոչ ոք չի տեսնելու Տիրոջը։ Տեսնում ենք, որ Պողոս առաքյալն է մեզ ասում է, որ մենք հետևենք սրբության, գնանք դեպի սրբություն, որ ոչ թե սուրբ լինելու համար զուտ, այլ առանց դրա մենք Աստծուն չենք տեսնի։ Մեր նպատակը պետք է Աստված լինի։ Աստված սուրբ է, մենք էլ պետք է սուրբ դառնանք, որ Աստծուն տեսնենք, առանց սրբության մենք չենք կարող Աստծուն տեսնենք։ Ահա սա է մեր նպատակակետը, հասնելու Աստծուն, հասնելու մեր Տիրոջը։ Դրա համար արդեն այս պատվիրաններ պահելը, արդեն սրբության հետևալը ոչ թե ճիքեր ու դժվարություններ կլինի, հապա մեր ձգտումը կլինի։ Մի բանի որ ձգտում ենք, հեշտանում է, չէ՞, մեր գործը, որ ամբողջ սրտով ցանկանում ենք։ Ահա տեսնում ենք, որ Աստված էլ մեզ օգնական է մեր ճանապարհին։ Հիմա ի՞նչ է նշանակում սուրբ սիրտ ստանալ, որպեսզի ուրեմն տեսնենք Աստծուն։ Սուրբ սիրտը բոլորս գիտենք, երբ որ բան ենք անում, գնում ենք խոստովանության ամեն կիրակի, այդտեղ մեղքերի ցուցակ է գալիս, չէ՞, որից մեջտեղում կամ ինչ-որ մի մասում քահանան կամ այդ կարդացողը կարդում է 7 մահացու մեղքեր, 7 մահացու մեղքեր. հպարտություն, նախան, սպարկություն, ակաություն եւ այլն, եւ այլ ծուլություն։ Ինչ են սրանք 7 մահացու մեղքեր, որովհետեւ
սրանք ներսի մեղքեր են։ Օրնակությունը, գողությունը, սրանք դրսի մենք կատարում ենք սրանք, երևացող եւ դրսի այսպես ճակերտավոր ասած ֆիզիկական մեղքեր են։ Բայց հպարտությունը, նախանձը, փառասիրությունը, ագահությունը, սրանք ներսի մեղքեր են, սրտի մեղքեր են, դրա համար են մահացու, որտեղ մեր սիրտն է սպանում, այսինքն մեր ներսի մարդը, եւ ագահը արդեն գողություն կանի, չէ՞, հպարտը արդեն սպանություն կանի, եւ այլն, եւ այլն, այսինքն այս բոլոր մեղքերից, այս 7 մեղքերից, որոնք մահացու են եւ սպանում են մեր ներսի մարդուն, իսկ ո՞րն է մեր ներսի մարդը, մեր ներսի մարդը Քրիստոսի Աստծո պատկերով եւ նմանությամբ ստեղծված մարդն է, մենք ահա այս մահացու մեղքերով սպանում ենք, ուրեմն, մեր ներսի մարդուն, դրա համար մենք պետք է շատ ուրախալի լինենք, եւ եթե շատ ուրախալի լինենք, մենք կտեսնենք, որ համարյա ամեն օր մենք այս 7 մահացու մեղքերը գործում ենք։ Գոնե սրանցից մեկը հաստատ բոլորս գործում ենք։ Եվ մենք ամեն օր սպանում ենք մեր ներսի մարդուն, բայց մտածում ենք դրսի բաների մասին, որտեղ մենք մեր նպատակից շեղվել ենք։ Մենք ուզում ենք պատվիրանը պահենք, մոռանալով, որ մենք պետք է սուրբ սիրտ ստանանք։ Ներսի մարդը պիտի սրբվի, ինչպես Հիսուսը հանդիմանում էր փարիսեցիներին ասելով. Դուք դրսի բաներն եք սրբում, չէ՞, արտաքին բաներն եք։ Իրոք իրանք արտաքապես շատ սուրբ մարդիկ էին։ Բայց ասում եմ, դուք ներսը, իսկ ձեր ներսը լցված ամեն տեսակի անիրավությամբ, մեղքերով եւ այլն։ Ասում եմ, ներսը մաքուր արեք եւ դուրսն էլ կմաքրվի։ Ոչ թե Հիսուսը դեմ էր կամ մենք դեմ ենք արտաքին սրբության, իհարկե մենք կողմ ենք երկու ձեռքով, բայց մենք ուզում ենք, որ Քրիստոսը ուզում է սուրբ եկեղեցու վարդապետությունը, ուզում է, որ մեր ներսը մաքրվի, որից հետո արդեն որպես բնական արդյունք դրսի ամեն ինչը մաքուր կլինի։ Տիմոթեոսին ուղված թղթում Սուրբ Պողոս Առաքյալը նորից գրում է առաջի Տիմոթեոս 1:5, այն ներառություն երկրորդ Տիմոթեոս 1:5, ամեն դեպքում Ա Տիմոթեոս 1:5, արդ պատվիրանի նպատակակետը սերն է, սուրբ սրտից, բարի խշմտանքից, սուրբ սրտով, բարի, ինչ լավ չեմ տեսնում, կներեք, սուրբ սրտից, բարի խշմտանքով եւ անկեղծ հավատով։ Արդ պատվիրանի նպատակակետը սերն է, սուրբ սրտից, բարի խշմտանքով եւ անկեղծ հավատով։ Տեսնում եք, Պողոս Առաքյալը ասում է, որ պատվիրանի նպատակակետը, նպատակը սերն է սուրբ սրտով, որտեղ առանց սուրբ սրտի այդ սերը հնարավոր չի ստանալ։ Ամեն տեսակի սեր կարելի է ունենալ, բացի աստվածային սիրուց, եթե մեր սիրտը սուրբ չլինի։ Մեր սիրտը տարօրինակ է, եւ մեր սիրտը շատ էգոիստական սիրտ է, մեզ համար շատ դժվար է բան անել։ Մեր համար շատ դժվար է սիրել, բայց մեր համար շատ հեշտ է լինում սիրել մեր հարազատներին, մեր մոտիկներին, ովքեր մեզ լավություն են անում։ Հիմա ձեզ եւ ինձ էլի ուզում մի հատ հարց տամ։ Ենթադրենք, մենք մեծ մասը այստեղ ծնող ենք, չէ՞, երեխա ունենք, թոռ ունենք, կամ ծնող ունենք, կամ եղբայր ունենք, քույր ունենք, մեզ հեշտ է այս մարդկանց սիրել, թե՞ չէ։ Իսկ թե՞ հեշտ է, որտեղ մերն են, չէ՞, բայց ինչի՞ է մեզ դժվար մենք ուրիշին սիրել։ Ինչ է, մեր քույրը, մեր հայրը, մեր երեխա անմեղ մարդիկ են, մեղքեր չեն գործում, շատ հաճախ սրիկայություններ են անում, չէ՞, որ մենք ամաչում ենք ստեղ պատմել։ Բա ո՞նց է, որ իրանց սիրում ենք, իսկ մեր եղբորը, քրոջը չեն կարողանում սիրել։ Ուրեմն մեր սերը սուրբ սրտից չի, սուրբ սրտից չի, մեր էգոիստական վատ սրտից է, չէ՞, դրա համար մենք կարողանում ենք մեր շատ ավելի վատ հարազատներին սիրել, եւ համեմատած իրանց շատ ավելի լավ հոգեոր քրոջի եղբորը չեն կարողանում սիրել, որտեղ իրանց վրա մենք մեղքեր ենք տեսնում, մեր հպարտությունը, մեր փառասիրությունը ցույց չի տալիս, եթե մեկը մեր հետ խոսել է, մի քիչ ծուրանալ, հանդիմանել, մենք չենք կարողանում ներել, չենք կարողանում հանդուրժել։ Միջդեռ մենք այս հնարավորությունը ունենք, որովհետեւ նույն բանը կարողանում ենք հանդուրժել մեր երեխային, մեր ծնողին, նույն բանը կարողանում ենք հանդուրժել մեր հարազատին, այն մարդկանց, ում հանդեպ ես ավելի այսպես հակված եմ, ավելի իմ ընկերն է եւ այլն, այսինքն մենք այս հնարավորությունը մեր մեջ ունենք, բայց քանի որ մեր
Սնահությունը կա, բայց սնահությունը, քանի որ մեր սիրտը մաքուր չէ, սնահությունը օգտագործվում է ոչ ճիշտ ձևով։ Բայց Տեր Աստված ուզում է, որ մենք սիրենք բոլորին, չէ՞, նույնիսկ ասում է սիրեցեք Ձեր թշնամիներին։ Ահա, մենք կարող ենք սիրել մեր քրոջը, մեր եղբորը, հենց թշնամիներին չեմ ասում։ Եթե մենք սկսենք սիրել մեր քրոջը, եղբորը, սկսենք միայն, եթե մեր սիրտը սկսի մաքրվել։ Եվ միակ բանը սա է, որ մենք հասկանանք, թե որն է մեր պատվիրանների Քրիստոսի տված պատվիրանների նպատակակետը, սա սուրբ սրտից բխող սերն է։ Այս սուրբ սիրտը մենք կարող ենք ստանալ միայն Աստծուց, եւ միայն մենք կարող ենք սիրել մեր կողքինին Աստծո ուզած ձևով, եթե մենք սկսենք սիրել Աստծուն։ Հենց մենք սկսում ենք Աստծուն սիրել, այդ սերը, որը աստվածային է, մարդկային չի, սկսում է մեր մեջ աշխատել, եւ մենք կարողանում ենք արդեն նաեւ սիրել ուրիշներին։ Շատ կարեւոր է, շատ կարևոր է մեր սիրտը, մեր ներքին մարդը, որովհետև մենք իրականության մեջ, սիրելի քույրեր, եղբայրներ, իրականության մեջ մենք էս մարմինը չենք, մենք ինչ-որ մի բան ենք, որ ասենք, ասում ենք հոգի, հա, կամ ներքին մարդ, որը, ոնց որ ասես, մտած է այս մարմինի մեջ, ինչպես Քրիստոսը մտավ տղամարդու այդ մարմինի մեջ, չէ, եւ ծնվեց, ու այդ մարմինը չէ Հիսուսը։ Ճիշտ է, որպես կատարյալ մարդ այդ մարմինն էլ էր, հասկանալի է, բայց Հիսուսը ինքը Աստված էր, որ մտել էր, կարծես էս մարմնի մեջ, չէ, ասում են մարմնավորում, չէ, վապլաշչենիա ռուսերեն, չգիտեմ, էլ ինչ բարկա, այո, ինկարնացիա են ասում, ասկեն մարմնավորում, սա Աստված մարմին դարձավ, չէ, մարմին հակավ եւ հայտնվեց, ուրեմն, ահա, նմանապես սենց մի բանա, Աստված մեզ հոգի է տալիս մեր մոր արգանդում, այդ մարդն է ձևավորվում, ինչ որ մարմնով մենք դուս ենք գալի, աղջկա մարմնով կամ տղու մարմնով, էական չի, մեր ներսը, բայց իսկական մարդը այդ ներսի մարդն է, որը մեր այս մարմնի ներսն է, էլի, դրա համար էական չի, քանի տարեկան ենք, մենք 5 տարեկանում ենք մարդ, չծնվածել ենք մարդ, չէ, 90 տարեկանում ենք մարդ, այդ մարդը մեր ներսի մարդն է, այս դրսի մարմինը բան է լինում, մանավանդ որ այս մարմինը չի, որ Աստված ուզում է, Աստված ուրիշ մարմին էր տվել Ադամին, Ադամը մեղքի պատճառով փչացրեց եւ հիմա փչանալու է այս մարմինը, հարության ժամանակ Աստված իսկական մարմինն է տալու մեզ, այդ հարության մարմինը, որը մենք որը կհակնի արդեն այն հարության եւ մաքրված հույս ունեմ մեր հոգիների վրա, չէ՞, եւ կլինենք թե հոգեոր, թե մարմնավոր սրբեր Աստծո թագավորության մեջ։ Այսինքն այսքան շեղվեցի այս թեմայից մարմնի եւ հոգու հետ կապված, որպեսզի մենք մեր հոգու վրա, այսինքն մեր սրտի վրա, մեր ներսի մարդու վրա շատ ավելի մեծ ուշադրություն դարձնենք, որը նաեւ գրված է Առաքած գրքի 3-րդ գլխում, 4-րդ գլխում, Առաքած գրքի 4-րդ գլխում 23-ին մեջ ասում է Առաքացի հեղինակը Սողոմոնի մասնունը, ամենայն զգուշությամբ պահիր քո սիրտը, քանի որ նրանից են կյանքի ակունքները կամ կյանքը նրանցից է բխում, այսինքն քո սրտից է բխում։ Ինչ ասա նշանակում, ինչպիսին իմ սիրտն է, իմ կյանքները այդպիսին կլինի, կոպիտ ասած, էլի, եթե մենք չպահպանենք մեր սիրտը, լսնենք ամենայն անիրավության, մեր կյանքը անիրավ կլինի, եթե լսնենք ամենայն նախանձության, մեր կյանքը նախանձ կլինի, չէ, եթե լսենք հպարտության, մենք հպարտներ կլինենք, եթե ագահության լսենք, մենք գողեր, ավազակներ, այսինքն մեր սրտից է կախված մեր կյանքի որակը։ Դրա համար Առաքած գիրքը Աստվածաշունչը մեզ ասում է, ամենայն զգուշությամբ պահիր քո սիրտը, այսինքն զգուշությամբ հետևիր քո սրտին, ուշադիր եղիր քո սրտին, քանի որ նրանից են կյանքի աղբյուրները, կյանքի ակունքները։ Շատ կարևոր է մեր համար մեր սրտին հետևելը, սիրելիներ, մեր կյանքը, մեր ստեղի կյանքը կախված է մեր սրտից, մեր սրտի վիճակից, եւ ձեզ ասեմ ավելին, մեր կյանքը մահից հետո էլ է կախված սրանից, ինչպեսի սիրտ մենք ունենք, այդպիսի կյանքը մենք անցկացնելու ենք մեր մեռնելուց հետո, կամ եթե կենթանի լինենք մինչև Քրիստոսի երկրորդ գալուստի ժամանակ, դրանից հետո, որովհետեւ մենք սրտով ում ենք հարել, մեր Աստծուն, մեր Քրիչին, թե մեր հակառակորդ Սատանային, դրա հետը պետքա մենք մեր ժամանակը, մեր հավիտենականությունը, այսինքն ոչ թե ժամանակը, մեր հավիտենականությունը անցկացնենք։ Դրա համար շատ կարևոր է, որպեսզի մենք ուշադրություն դարձնենք մեր ներսի մարդուն, եւ մեր այս լավը, որ միամիտ աղոթք ենք անում, այս աղոթքների մեջ միշտ հիշենք այս բանը, եւ խնդրենք Աստծուց մաքուր սիրտ,
սուրբ սիրտ, հա, մերպեսի մեր ներսը փոխի, ասմա նոր սիրտ ստեղծիր իմ մեջ, Տեր Աստված, նոր հոգի, մաքուր հոգի, նոր հոգի իմ մեջ, սա բոլոր ժամանակների հավատացյալների աղոթներն են եղել, որպեսի մենք էլ աղոթենք այս բանի համար, եթե մենք փոխվենք, վստա ասում եմ ձեզ հիմնվելով Աստուծո խոսքի վրա, եթե մենք փոխվենք, Աստված ամեն բան կփոխի մեր շրջապատի մեջ, մեր երկրի մեջ եւ մեր շատ հարցերի պատասխանը մենք կստանանք, որ մինչեւ հիմա չենք ստացել։ Եվ վերջի հատվածը, որ ուզում եմ այսօր նորից ուշադրություն դարձնենք սրա վրա, նորից առակած գիրքն է 20-րդ գլխի 9-րդ տունը, սա կկարդանք եւ ուրեմն կաշխատենք ավարտել այսօրվա խոսքը։ Տեր Աստվածը հարց է տալիս մեզ բոլորիս. ով կարող է ասել. Իմ սիրտը սրբել եմ, իմ մեղքերից մաքրվել եմ։ Ով կարող է ասել. Սա Աստվածը հարցնում բոլորիս. Ով կարող է ասել. Իմ սիրտը սրբել եմ, իմ մեղքերից մաքրվել եմ։ Եթե չենք կարող ասել, մտածենք սրա վրա եւ աղոթենք մեր աղոթները, մեր կյանքերը փոխենք այնպես, ինչպես Տերն է ուզում, չմոռանանք մեր նպատակակետը, որը սրբությունն է, սուրբ սիրտը, բոլոր այս պատվիրանների վերջը, լրումը սուրբ սիրտ ձեռք բերելն է, որպեսզի Աստուն հանդիպենք։ Առանց սուրբ սրտի, առանց սրտի սրբության մենք չենք կարող տեսնել Աստծուն, Երանի սրտով մաքուրներին, որովհետև նրանք պիտի Աստուն տեսնեն ամեն